իրանք փորձում են այդ քարին չակուճով խփեն, որ ձևա խեղվի։ Ես ցավում եմ, որտեղ կարող է չակուճով խփողին, մենք չակուճով խփենք, քաղաքական իմաստով բնականաբար, ոչ անձնական։ Եթե դուք չեք գալիս մեկ դաշտի շուրջ, կամ ընթացքում փորձում եք մեկ դաշտի շուրջ գալ, բայց մեկու մեջ այսպես քաղաքական մանր sense ճմկտելով, ոնց օրինակ ճանճը կփորձեք փաղի վրա հելնել, այդ սկզբունքով եք աշխատելու, ապա հազար անգամ կներեք, ստեղ երկու տարբերակամ ունեն, կամ ձեզ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ձեռա տալիս, կամ ուղղակիորեն ձեզ համար անձնական ամբիցիաները ավելի թանկ են, կամ պետության ապագան։ Դու պեքոպ ղեկավարն ես, քո երկրի իշխանությունն ես, դու ոնց կարաս ասես, որ ես ինչա մետ եմ, դու աննորմալ ես, լապում եք ավտոները, չգիտեմ, մեքենաները, դուք պատավատապետություն եք սարքի, հիմա երևի քաղաքի հալալ քեսին ած պետական ավտոներն են, այնքան ավտո են առել, որ էլ ասելու չի, եւ իրաց տեղակալի մորկուրիտը ու տեղակալը նույնիսկ արդեն ավտո ունի։ Այդպես լավ կենաց ես էլ կարամ ասեմ, կարամ ես բաժակը վերստամ ասեմ, եկեք խմենք նրա կենացը, որ օրինակ մեկ ամսից Հայաստանում ապրող բոլոր բնակիչները ողջ հայ ժողովուրդը ամսեկա ստանա 10 միլիոն դոլար աշխատավարձ, ասենք ասեմ, դնեմ, իսկ հիմա հարց, դու որպես իշխանություն, դու ոչ կենաց ասող ես, ոչ համադա ես, ոչ շախտվող ես, ոչ էլ ինչ-որ տենց ինչ-որ բան վարող ես։ Բայց ես իրավունք թիմի տաղավարում հրընկալել են Հանրապետական կուսակցության խորհրդի անդամ մեդիա-փորձագետ Հայկ Դերձյանի ինչնակալություն պարոն Դերձյան հրավերներով համար։ Պարոն Դերձյան, վերջին օրերին մենք նկատում ենք, որ հայաստանյան ներքաղաքական կյանքում սկսել են ակտիվություն դրսևորել կորեացիները, ինդոնեզացիներն ու ֆիլիպինցիները, հա, Սերժ Սարգսյանի Արցախ այցի վերաբերյալ իրենք ինչ-որ տրամադրություններ են, այսպես ասած, ներկայացնում սոցցանցերում, նույնը նաև եղավ Իշխան Սաղաթելյանի դեպքում, երբ հայտարարեց, որ նոյեմբերի 5-ին հանրահավաք է տեղի ունենալու։ Ինչպես սա հասկանալ, եթե սրանք ֆեյքեր են, ինչու օտար երկրյա։ Տեսեք, կան հստակ ծրագրեր, որոնցից որ կարող է ցանկացած մարդ օգտվել, նման ծրագրերով համակարգչով, որևիցե գրառման, որևիցե նյութի ռեակցիաները փոխելու լինի, դա լայքեր լինի, սրտիկներ, այսպես ասած լինի բացասական, հա, angry, հա, նման ռեակցիաներ։ Ինչ է դա տալիս։ Շատ պարզ մի իրողություն կա, երբ շարքային քաղաքացին ով ամենօրյա ռեժիմով չի տեղում քաղաքականությանը, քաղաքական գործընթացներին, նա որևիցե մի նյութ է կարդում, օրինակ կլինի Իշխան Սաղաթելյանի նյութը, լինի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի էջում տեղադրած նյութը, եւ նա տենում է, որ ռեակցիաներով ավելի շատ ինչ-որ կոնկրետ ռեակցիա, այսինքն այս դեպքում ոչ թե հավանումներն են շատ, այլ բացասական, հա, արհեստական իշխանության ներկայացուցիչների կողմից ծրագիրը ներդրած արհեստական ուրեմն այդ ռեակցիաները, ինքը մտածում է, որ իհարկե չի մտնում հաթ-հաթ նայել, դա Ֆիլիպինցի, Ինդոնեզիայից, Գանայից, Կոջիվու առիթա, ինքը նայում է, մտածում է, որ դա իր այդ հահադնոն այդ մարդիկ են, Հայաստանի բնակչության մի հատվածը, որը որ ուղղակի տենց բացասական է տամ ինչն ամ, դա էֆեկտ Նուշենյայի տեսանկյունից շատ պարզ մի գործիք է, որը որ շատ անգամ կիրառվում է, օրինակ ես եւ դուք, եթե օրինակ ամենօրյա ռեժիմով հետեւում են քաղաքական գործընթացներին, մեր հասարակության զգալի հատվածը բնականաբար այդ ամենօրյա այդ անդատության ռեժիմով չի ապրում, ու իր մոտ կարծիքա ստեղծում, որ եթե օրինակ գրածա, որ նոյեմբերի 5-ին ինչ-որ մի հավաքալներում ցույց ալինելու, ուրեմն տենց մարդկանց մի հատված անլուրջ է դրան վերաբերվում, ու իրենց մոտ արդեն ավտոմատ այն դրամատրությունն ալինում, դե եթե մարդկանց այդ հատվածը անլուրջ է վերաբերվում, եկեք մենք չգնանք։ Դա շատ պարս էժան մեդիա մանիպուլյացիայի գործիք է, որը իշխանության ներկայացուցիչները վերջին օրերին սկսել են շատ կիրառել, այնպես չի, որ մինչ այդ ամենը չկար, ուղղակի վերջին մի շաբաթվա ընթացքում դա դարձել է շարունակական, ու ոչ միայն ուրեմն ամենաբարձր մակարդակով, այլ նյութերի, այլ նաև ընթացքում իրենք բնականաբար իրենց մոնիթորինգի շրջանակներում ֆիքսում են մարդկանց, ովքեր որ քաղաքականապես ակտիվ են, որպես այս իշխանությանը դեմ են, եւ փորձում են նաև անգամ ավելի փոքր աուդիտորիա ունեցող, բայց իրենց դեմ, հա, իրենց քննադատող, իրենց դեմ, այսպես ասած, գործողություններով հայտնի մարդկանց, նույնպես իրենց գրառումները նման իրավիճակի մեջ գցել, ու ես այդպես ասեմ, հա, շատ չէի ցանկանա, որպեսզի մեր մեդիա դաշտը, հատկապես ընդդիմադիր դաշտը կենտրոնանա այդ ուրեմն ռեակցիաների վրա, որովհետև դա հավելյալ մի թեմա է, որը օրվա մեջ ուղակի նետում են հանրային դաշտի քննարկման։ Բնականաբար ֆիլիպինցիությունը դրա որքանով է։ Գիտեք, շատ դժվար է ասել, որովհետև նախ շատ դժվար է չափել Հայաստանում մեդիագրագիտության աստիճանը։ Մենք այսօր խնդիր ունենք այն առումով, որ կամ բազմաթիվ, այսպես ասենք, կամ մեղմ ասած շատ տխմար նյութեր, որտեղ որ օրինակ այս իշխանությունը գովաբանում են, չգիտեմ, Թուրքիան խոնարհվեց Նիկոլ Փաշինյանի առաջ, ԿՊ-ն նվաճեց Բաքուն, բան, այսպես տխմարություններ են, որ մարդկանց մի որոշ հատվածը դա հազարավոր դիտումներ։ Իհարկե, մարդիկ, որ մարդկանց որոշ հատվածը ավակսերենդի ներկայացուցիչներն են, նրանք, ովքեր որ այսպես հա մեդիագրագիտության, քիչ հետ ինդուստրիալ հասարակության ձևավորման, հա, տեղեկատվական դաշտի ձևավորման շրջանում
այսպես ասած, այդ թեմայի մեջ չեն եղել։ Ու այդ մարդկանց համար, եթե օրինակ այս թերթն ա դրած կամ այն թերթը կամ այն թերթը, ինքը կարդում է վերջ, դա է։ Այսինքն, այդ մարդուն հետո ժամանակակից աշխարհում 21-րդ դարում բացարձակել, որ գիտես ինչ, եթե ինչ-որ տեղով լինի հեռուստատեսություն, լինի YouTube, լինի Facebook, Twitter, TikTok, ցանկացած տեղ, եթե նյութ ա գնում, դա պարտադիր չի, որ դա իրական լինի։ Այսինքն ցանկացածը կարա ինֆորմացիա գեներացնի, մարդկանց շերտ կոնկրետ գեներացնի ու տա այնպիսի տեղեկատվություն, որը իրեն ցանկալի է։ Այսինքն, ինչի՞ եմ ես դա շեշտում, որովհետև հատկապես հիմա մենք ունենք այսպես լուրջ խնդիր, հենց մեդիա գրագիտության հետ կապված, որովհետև մի ժամանակաշրջանում, երբ որ փաստացի, հա, ասում եմ, Կարոլ Գավարիչ շրջանները անցել են, երբ որ մեկը խոսում էր, մնացած բոլորը լսում էին, յուրաքանչյուրը հնարավորություն ունի կոնտենտ գեներացնելու։ Եվ այս դեպքում մենք տեսնում ենք, որ իշխանության կողմից այս մեդիա դեգրադացման, հասարակության դեգրադացման, տխմար նյութերով դաշտը լցնելու, մարդկանց բթացնելու գործընթացը շարունակական ակտիվ ու առելի մեծ ռեսուրսային, այսպես շարունակական process է կրում։ Եվ բնականա դա որոշչապով նույնպես չի կարող չհասնել ընդհանուր պատկերի վրա։ Այսօր մենք ականատես եղանք նաև տեղեկատվական մեկ այլ դիվերսիայի, հա, թուրքական Կարո Փայլանը եկավ Հայաստան, հանդիպեց առաջին, երրորդ եւ գործող ղեկավարների հետ։ Ըստ էության ազգային միասնության, այսպես ասած, կարքախոսի ներքո նա փորձում էր հանդիպումներ ունենալ, ինչը բավական հուզել էր հենց ընդդիմադիր դաշտի մի հատվածի, ասում էին, այս բասում էին Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան իրար հետ չեն։ Ինչ կասեք այս մասին, փաստորեն ընդդիմադիր դաշտում էլ կա այդ մեդիագրագիտության անհրաժեշտությունը, թե պարզապես առիթ էր եւս մեկ անգամ իրար մեջ հարաբերություններ հաստատել։ Տեսեք, երկու մասին եկեք բաժանենք, առաջինը Կարո Փալյանի այս։ Մենք մի պարզ իրողություն պետք է հասկանանք, որ այնպիսի երկրներում, ինչպիսին Թուրքիան է, այնտեղ ժողովրդավարություն, տեսեք, միակ պատգամավորն է, որ հայանպաստ ինչ-որ հայտարություններ անում, իեն բան չեն անում։ Մենք հասկանում ենք, չէ՞, որ տվյալ անձը Հայաստան գալուց առաջ իրենց երկրում կոնկրետ հատուկ խմբի շրջանակների հատուկ ծառայությունների հետ աշխատել է, իր հետ են աշխատել, ինքնը աշխատել։ Այսինքն, դիկտատորական Թուրքիայում ո՞նց կարա գործի անհատ այսպես հայան մեդ մեկը, ու տենց հանգիստ այնտեղ աշխատի, գործունեություն ծավալի, դա անհնար է։ Այսինքն, իր այցնել այստեղ բնականը նա ավելի շատ դեսպանի կարգավիճակում էր, ոչ թե Թուրքիայում Հայաստանի դեսպանի, այլ թուրքական օրակարգը, թուրքական շահը սպասարկելու շրջանակներում, ու դա շատ նորմալ է, որ ինքը պաշտպանում է դա։ Այսինքն, մենք իրենից այլ բան չենք սպասում, դա նորմալ, ինքը այնտեղի պատգամավորը, ու եթե իր ազգանունը Յանովա վերջանում, դա չի նշանակում, որ ինքը Հայաստանի օրակարգն է սպասարկում։ Չի էլ վերջանում, Փայլան է եւ Արարել եւս։ Եվ այստեղ մենք ինչ ենք տեսնում, հա, ինքը հանդիպեց Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, ինքը հանդիպեց Սերժ Սարգսյանի հետ, նախ այսպես սահմանափակումներ ինչ-որ հանդիպման առխնդիրի չկա, նույնիսկ այսպես ասենք, թշնամու ներկայացուց չի, նույնիսկ այլ դու պետք է խոսաս, դու պետք է հասկանաս իրա ասելիքը, դու քաղաքականության մեջ ես, դա միջանձնային ինչ-որ հարաբերություններ չի, նայն դուրը չի գալիս, ես իրայ չեմ խոսա, այդտեղ կա պատասխանատվություն լուրջ աստիճան։ Բնական է Փայլյանի կողմից այդ իր խոսքում, իր այսպես ասեմ հարցազրույցները, որ ինքը դա մեսիջներ են, որը իր սեփական կարծիքը չի, միգուցե նաև իր սեփական կարծիքն է ելնելով այն օրակարգից, որը ինքը հիմա ունի, դա առաջին մասով։ Այսինքն, մենք պետք է հասկանանք, որ ինքը այնպես չի, ինքը իրենց անկախ եկել է, այստեղ ինչ-որ բան է քննարկում, նա բերել է այնտեղի օրակարգ, ու դա շատ նորմալ է, որ նա դա անում է։ Երկրորդը, մի անգամ ասել եմ, երևի ստիպված եմ ևս մեկ անգամ կրկնել, գիտեք, մեր պետության այս իրավիճակի խնդիրը որն է։ Պատկերացեք, պետությունը մի հատ տուն է, այդ տունը քանդվել է, քար է, այսինքն մանր խառը տատաբե չէց գետին են գած։ Հիմա մենք ինչ խնդիր ունենք, առաջին խնդիրը Հայաստանում ատելության մակարդակը առրելի մեծ թվով է, սրանք թալանչի են, սրանք մարդասպան են, սրանք դավաճան են, սա թուրքամետ է, սա հայամետ չի, սա ռուսամետ է, սա արևմտամետ է, սա ինչ-որ առիթի է սպասում, այսինքն մարդկանց, որոնք որ հանդես են գա այս պետությունը, այսինքն մարդկանց այդ քարերի տեսքով, իրենք ձևախեղվել են։ Այսինքն հիմա եթե դու ուզում ես նորից, հա, որպես շինարար գաս, շինարարություն անցկացնես, քո տունը վերականգնես, քո այն քարերը, որոնցից որ դու պետք է այդ տունը սարքես, ձևախեղվել են, մարդկանց դեգրադացնում են, ուղեղները լվանում են, քարը, որը որ քարակ մեկը քարակուսիա, մեկը ուղանկյունա, մեկը եռանկյունա, մեկը բազմանկյունա,
այդ քարերը հեշտ չի իրար կապցնել։ Մի մասի հետ պետք է խոսած բացատրես, թե պետությունը ինչ իրավիճակում է փորձելով, այսպես ասենք, այն բացերը ցեմենտել, մի քիչ կարող կոպիտ ընչի, բայց դա է իրողությունը։ Մեկին ում ուղեղը ձևախեղել են, փոխել են, կոպիտ ասած ուղանկյունից սարքել են երանկյունի, դու պետք է հետ բերես այն ֆորմայի, որ ինքը կարի սկզբանե ռացիոնալ մտքի իրականության կարևորը, անկեղծ խոսալով մարդու հետ, մարդկանց երբեք չպիտակավորելով, երբեք չվիրավորելով։ Ու այդտեղ գալիս է երկրորդ խնդիրը։ Իսկ այդ շինարարությունը ո՞վ է անելու։ Այստեղ մենք ունենք դաշտում գործող վարձկանների խումբ։ Մենք իհարկե հանրապետական կուսակցությունը շատ համբերատար քաղաքական ուժ է, բայց կներեք մեր համբերությունների չափը սահման ունի, հատկապես երբ որ խնդիրը առնչվում է պետության ապագային։ Եթե ոմանց համար, հա, դուր չի գալիս այն, որ օրինակ մեր մոտ ինչ որ մի շինարարություն ստացվում է, որևիցե շինարարների, դուր չի գալիս, որ մեր մոտ ստացվում է ինչ որ շինություն սարքել, որը որ իրանց մոտ չի ստացվում։ Իրանք փորձում են այդ քարին չակուճով խփեն, որ ձևախեղվի։ Ես ցավում եմ, որտեղ կարող է չակուճով խփողին, մենք չակուճով խփենք, քաղաքական իմաստով բնականաբար, ոչ անձնային։ Մենք այստեղ պետք է հասկանանք, որ այն խմբեր, ովքեր հռետորական հարց են հնչեցրել, բա հանրապետականի դիրքորոշումն ենք սպասում։ Իսկ ինչ դուք հանրապետականի դիրքորոշումը չգիտեք։ Իսկ այն, որ դուք այն մեսիջները, որ առաջ եք բրթում, այն, որ ձեզանից ասպես այդ խումբն է ինքը բազմաշերտ, կամ մարդկանց հատուկ խումբ, որը վերջին մի քանի ամսվա ընթացքում է ակտիվացել, այդ խումբը կոնկրետ մեսիջներ է տանում, փորձում է Նիկոլ Փաշինյանին, Սերժ Սարգսյանին այսպես մեկ դաշտում տեսնել։ Այդ խումբը ինքը որևիցե անձի գոնը այս պահին չի առաջ բրթում, չի գովում, բայց առնվազն փորձում է խանգարել, փորձում է վնասել հանրապետականին։ Այսինքն այդ խմբերի ձևավորումը մեր գործը ընդհանուր առմամբ այնպես չի, որ բարթացնում է, բայց այնպես էլ չի հաճելի ամեն անգամ քայլելուց մի մանր քար տեսնել ու այդ քարը տշել, որտեղ դա մեր ժամանակը ուղղակիորեն ուտում է։ Պարոն Ձերսյան, եկեք անկեղծ լինենք, հա, այդ խմբերն էլ գործում են ընդդիմադիր դաշտում։ Հետևաբար կարող ենք, այսպես ասած, գոնե ընդդիմադիր դաշտում հասնել միասնության, եթե կարող է մի այսպիսի առիթ լինել եւ այսպես ասած կայծը բռնկվել արդեն ընդդիմադիր դաշտում։ Տեսեք, մի շատ կարևոր խնդիր կա, թե ասենք ցանկացած, այսպես, եւ իշխանական դաշտում եւ ընդդիմադիր դաշտում, դա սելեկցիան է։ Շատ կարևոր է, երբ որ դու, այսպես ասենք, ամեն մեկի քո թիմ չես վերցնում, ամեն մեկի քո հետ չես ասոցացնում։ Այստեղ սելեկցիոն բաժնի մենեջերներ ասեմ, ղեկավարներ ասեմ, սելեկցիոն բաժին ասեմ, որը որ քո թիմ մարդկանց անդնում, կամ առնվազն թույլ է տալիս, որ այդ մարդիկ քո հետ ասոցացվեն, կամ առնվազն այդ մարդիկ ինչ որ հայտարարություններից հետո դու չես արձագանքում պայմանական ասելով, որ այս մարդիկ օրինակ իմ հետ չեն ասոցացնում, ինչ որ X առանձին անձանց կողմից։ Մենք այդտեղ խնդիր ունենք, որովհետև այսպիսի տպավորությունն է, որ որոշ վայրերում հավաքված են, այսպես ասենք, 18 թվականից հետո իշխանական կերակրատաշկից դուրս մնացած, իշխանական կերակրատաշկին մոտենալ ցանկացող, բայց չհասնող, ինչ որ մի հատ այտենց փախստականների խումբ, որը որ ոնց ասեմ, ասասիներ չեմ ուզում իրենց ասել, այլ լուրջ վարձկաններ են, իրենք լուրջ վարձկաններ էլ չեն, ու այդ խմբերի բաժանումներով, այդ ցեցը կցելով դաշտում, իրենք առնվազն իրենց են վնաս տալիս, որովհետև դրանով իրենք ոչ Նիկոլ Փաշինյանի հրաժարականին են ցկտում, ու երկրորդն էլ ես այդ օրինակը պատահական չբերեցի, որ երբ որ մի շինարարի մոտ ինչ որ բան լավ է սկսում ստացվել, կան որոշ շինարարներ, որոնց որ դա դուր չի գալիս։ Հիմա մեր օրակարգը շատ հստակ ասում ենք, եկեք բոլորս, հա, կապ չունի ով նախկինում, ով ում հետ ինչ հարաբերություն ունեցել, կապ չունի ով ում մասին ինչ կարծիք ունի, կարող է դեմքին ժպտա այլ տեղերում այլ բան խոսա։ Մենք ասում ենք, ժողովուրդ, մեր պետության ապագան է, մենք մի նավի վրա ենք, այնպես չի, դուք հետո մի վատ բան լինի, լոտկա եք նստել ու գնաք, դուք ուրիշ տեղ ուրել գնաք, ձեր պետությունը չի լինելու, ուրիշ տեղաներում դուք երկրորդ սորտի մարդ եք ընկալելու, ու դա կապ չունի, դուք կետակ հյուսիս, կետակ հարավ, արևմուտք, արևելք, էական չի։ Մենք ձեզ ասում ենք, եկեք մեկ սեղանի շուրջ, մեկ դաշտում, ամբիցիաները բոլորս մի կողմ դրած, մեր պետության մասին մտածելով եկեք գործենք, մենք տենց ենք տրամադրված։ Մեր մոտից, եթե ավել բան լինի հակառակ մեր այն դիրքորոշման, որ մենք հանրային հայտնում ենք, խնդիր չկա, եկեք ներողություն խնդրենք, բայց մեր կողմից նման բան չի եղել։ Եվ դրա համար մենք հիմիչեք հիմա շարունակում ենք բավական զուսպ, բավական հավասարակշռված, տեղ-տեղ շատ բաների վրա աչք փակելով, տեղ-տեղ շատ բաներ անտեսելով ասում ենք՝ տղաներ եւ աղջիկներ, տիկնայք եւ պարոնայք, եկեք մեկ դաշտի շուրջ, որպեսզի մենք կարողանանք իշխանությանը հերաշնանք։ Եթե դուք չեք գալիս մեկ դաշտի շուրջ կամ ընթացքում
փորձում եք մեկ դաշի շուրջ գալ, բայց մեկու մեջ այսպես քաղաքական մանր sense ճմկտելով, ոնց օրինակ ճանճը կփորձեք փաղի վրա հելնել, այդ սկզբունքով եք աշխատելու, ապա հազար անգամ կներեք, ստեղ երկու տարբերակամ ունեն, կամ ձեզ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ձեռա տալիս, կամ ուղղակիորեն ձեզ համար անձնական ամբիցիաները ավելի թանկ են, կամ պետության ապագան։ Դա է ողջ իրողությունը, որը մենք այսօր ունենք։ Արշալույսները խաղաղ չեն նաև այսպես ասած իշխանական թևում, տեսնական քաղաքացիական պայմանագիր կուսակցության համագումարի արդյունքները, եւ հենց այսօր հավարտ դարձավ, որ վարչության անդամները, հա, ղեկավար վերահաշվարկ է տեղի ունեցել եւ ցուցակից ընտրվածների դուրս է մնացել Կոնջորյանը, խմբակցության ղեկավար, եւ փոխվարչապետ Մաթեոսյանը, նրանց փոխարինելու է Արսեն Թորոսյանն ու այն նախարարը։ Ինչ կասեք այս մասին, երբ մի կուսակցության ներսում տեղի ունեցած ընտրությունները փաստորեն ակնհայտ կեղծվել են։ Տեսեք, այստեղ երկու մաս էլի կբաժանենք։ Առաջինը Նիկոլ Փաշինյանի թիմը համագումարի ընթացքում ասում էր, մենք ընտրություններ չենք կեղծում, մենք պետությունը նոր մակարդակի ենք բարձրացնում, կուսակցական տոմսերը հարց չեն լուծում, այլ դուք ձեր կուսակցությունը չեք կարող նորմալ ընտրություն անցկացնել։ Հենց այս պայմանությամբ ակտիվ ինֆորմացիա է տարածվում, որ Արփի Դավոյանին մեղմ ասած լավ ժամանակներ չեն սպասում, որովհետև ինքն էր կազմակերպիչներից մեկը։ Երկրորդը, կուսակցության հիերարխիայի տեսանկյունից, կառավարման տեսանկյունից հասկանալու նույն Հայկ Կոնջորյանը ինքը ֆրակցիայի ղեկավարը, հազար քանի հոգուց 300 քանի ձեն ստանալ ու դա ստանում է ֆրակցիայի ղեկավարը, հասկանում ենք, չէ՞, որ ես մոտ մեղմ ասած սելեկցիոն լուրջ խնդիր կա։ Երկրորդը, յուրաքանչյուր կուսակցություն, հատկապես երբ որ դառնում է իշխանություն, ինքն ունենում է բազմաթիվ արատներ։ Մենք հիմա ստեղ ինչ ենք դնում, օրինակ ինձ հետաքրքրի է, Ալեն Սիմոնյանը իրեն ո՞նց է զգում, որ իրենից շատ առաջ մարդիկ են, ովքեր 18-ից հետո են ԿՊ-ին միացել, այն դեպքում է, օրինակ նույն Ալեն Սիմոնյանը Նիկոլ Փաշինյանը շատ ավելի վաղ մեկ թիմի մեջ էր։ Երբ ես մոտ մարդիկ են առաջ գալիս, նոուների մարդիկ, հա, ովքեր որ ուզում ես հասկանաս ինչ արժանիքի համար են իրենք այդտեղ հայտնվել, կամ իրենց մուտքը, հա, համալ իրենք միշտ ծաղում են, ասում են, դե տեսեք նախկին իշխանությունները համալ իր ո՞նց են գալ, մա ցցել շատ մեքենաների համարները, ձևը, դուռը բացել է, այդ շողոքորտելը մեկը մյուսի, դուք եկել եք ու ցանկացած երկրի քաղաքագիտորեն վերցրած ցանկացած երկրի իշխանության բոլոր արատները հավաքել եք ձեր մեջ, նույնիսկ ձեր մոտ դուք չեք կարողանում ընտրություն անցկացնել ու հիմա նորից վերահաշվարկ եք անում, դուք պետություն կարա կառավարեք, դուք ասքի ձեր չեք կարա կառավարեք, դուք ո՞նց եք երկիր չես, լավ տեսնում ենք ո՞նց եք կառավարում պետություն, այն որ ասում են սեմպիատիզ նանիջելը հիմա իրաց մասինա անտա ձևախեղելով, մենք իհարկե դրա մասն էլ սիրով կխոսանք, հատկապես ես իրանց վերջի բանակցային գործընթացի, որ ուղղակի հերթական կատակություններ։ Հիմա ինձ անկեղծ ասեմ, հա, իմ համար մեկը իրանց ցուցակում ով կլինի, ով չլինի, դրանից ապաշնորությունը պետական համակարգը ոչնչացնել է, անվտանգությունը վարի տալը, մեր հեղինակությունը ուղղակի զրոյին հասնել, դրանց չի փոխվում։ Ուզում է Պողոսը ցուցակում լինի, ուզում է Պետրոսը, դրանից ոչինչ չի փոխվում։ Մեր ասում գումարների Պողոսից գումարը չի փոխվում։ Տեսեք, պարզվեց, որ 30 հոգի էլ չի քվյարկել Նիկոլ Փաշինյանին։ Սա նշանակում է, որ իշխանական բուրգը ներսից է քանդվելու կամ հեղափոխությունը այստեղ խժվում է։ Ավելի հետաքրքիր գործոն կա, երբ իրենց մոտ 30 քանի հոգի չքվյարկեց Նիկոլ Փաշինյանին օգտին, իրենց մոտ են փոքրիկ կոմսոմոլիկների, հա, փոքրիկ ադոլֆական sense մի հատ ջիղեր ծնվել, գրառումներ էին անում, ես շատ լավ հիշում եմ այդ քվեարկությունից հետո, այդ ովքեր են այդ 30 քանի հոգին, որ մեծն Նիկոլ Փաշինյանին ձեն չեն տվել, դուք մենակ մեկնաբանություններ նայեք, այդ մարդիկ երևի ինչ ասեն, եթե գնան օրինակ Բրյուսել քաղաքապաստան, քաղաքական ապաստան ուզելու, ես չեմ զարմանա, այլ կախել, այդ մարդկանց բռնել, սատկացնել, ովքեր են սրանք, ներքին հեղափոխությունը սպասում, այս հասկանում եք, իրաց մոտ են, մենք Հյուսիսային Կորեան ենք ծաղրում, ոչինչով չեն տարբերվում։ Այն որ արա ոնց կարա մեկը մեր Սուրբ Նիկոլին ձեն չտա, էլի, այտենց մբտի ոտենց ոտերի ջուրը լվակ խմեք, բան, այդ մակարդակն է իրաց մոտ։ Իրանք խոսում են ժողովրդավարությունից, թող մի հատ իրանք իրաց թիմի մեջ նայեն, էլի, ով ոնց է գործում, ում իրանք ինչ սկզբունքով են աշխատացնում, ով ինչ մեկնաբանություն է կատարում, հասկանում եք, այդ մարդիկ ժողովրդավարության մասին այնքանով կարան խոսան, ինչքան խոզը, ասենք, տուրնիկի վրա 10 հատ վերև ներքև անելուց, այլ մոտավորապես նույն մակարդակն է։ Տեսեք, դուք քննադատում եք բանակցային գործընթացում, այսպես ասած, զարգացումները, բայց Էդմոն Մարուկյանն ասում է 98 թվականի, այսպես ասած, պատմական սխալը հիմա վերականգնվել է, չենք խոսում Արցախից, որ Արցախն ու Ադրբեջանը ուղիղ սկսեն իրար հետ բանակցել։ Տեսեք, Էդմոն Մարուկյանը նախ լավ կլինի պատասխանի, ի վերջո ինքը համարում է, որ Ռուսաստանի նախագահ ստումա թե ոչ, որովհետև օրինակ տեսեք, Ռուսաստանի նախագահը վերջին այդ միջոցառման ընթացքում Վալդերը հայտարարեց, որ եթե հայկական կողմը ընդի Վաշինգտոնյան փաստաթուղթը,
իրենք ըմբռնումով կմոտենան։ Այդ նա Մարուկյանը հմեկում դուրս է գալիս, ասում է, բան կա, կա երկու փաստաթուղթ, ռուսական ու ադրբեջանական։ Նախ այդ Մարուկյանն է պատասխանի հարցին, հիմա դուք համարում Ռուսաստանի նախագահ ստում է, թե ոնց, թե իրականում քանի փաստաթուղթ կա, թե այն հավաստի լուրեր գրողը, որ ասում է, այ Ռուսաստանի տեսակետը սենց, Ռուսաստանի տեսակետը նենց, թե գրում է, մեզ ստիպում են Նյութենական մտնել, մեզ են, մեզ հարցակվում են, բան, հետո ելում ասում մենք Ռուսաստանի տարբերակին կողմ ենք։ Ալեն Սիմոնյանը դուս է գալիս, ասում է, մենք ամենառուսամետ իշխանությունն ենք։ Նախատեղ երկու հարց է առաջանում, Ալեն ջան, ամենառուսամետ իշխանությունն ենք ոչնում, դա քաղաքագիտություն, դա տտագիտություն է, քաղաքագիտորեն դա տտագիտություն է, որ որևիցե իշխանություն հայտարարում է, որ ինքը ինչ-որ է մետ է, Ալեն մտա մետ կլինի, Իրանը մետ կլինի, չգիտեմ, ռուսամետ կլինի, դու քո ղեկավարն ես, քո իշխանությունն ես, դու ո՞նց կարաս ասես, որ ես ինչա մետ եմ, դու աննորմալ ես։ Այսինքն դու կարաս ելնելով քո երկրի քաղաքականությունից, քո երկրի շահերից, այն համընկնումներից, որ կան այլ երկրների հետ, դու իրենց հետ համագործակցես եւ ըստ այդը ելնելով այդ քաղաքականության մասշտաբներից ընկալվես օրինակ այսինչ այսպես ասած Բևերի հետ, ավելի լավ, ավելի սերտ աշխատող, ավելի ջերմ հարաբերություններ աշխատող, բայց դու ասում ես ռուսամետը։ Իմոթ հարց առաջանում, օրինակ այդ ռուսամետությունը ինչով արտացոլվում, օրինակ Ալեն Սիմոնյանի կնոջ Free News կայքով, որտեղ որ բոլոր արևմտամետները դու ինչ ասես չեն ասում Ռուսաստանին, թե հանրային հեռուստաընկերության, որտեղ որ հատկապես այդ ջրի ճամփայը դարձել, ինչքան արևմտամետ կա, հապկի դեմ հատկապես այն խումբը, որ ցույց էր անում, հապկից պետքա դուրս գանք, անդադ իրենց եթեր տրամադրելով, հա, ուզում հասկանամ իրենց պատկերացումներով այդ ռուսամետությունը ինչով է արտացոլ, նույնիսկ այդ դեպքում դա ասում է, այս հարցերը բոլորը դրվում են մի կողմ, երբ Նիկոլ Փաշինյանը կրկին հայտարարում է, որ նախկիններն էին հանձնել այս ամեն ինչը, իրենք կապ չունեն այս խնդրի հետ։ Գիտեք, դա այնպիսի իրավիճակ է, դա կոչվում է քաղաքական իմպոտենտություն, երբ որ դու 1000 հատ խոստում ես տվել, հետո երբ որ հասնում ես քաղաքական անկողնային կներեք արտահայտության համար մակարդակում այդ խոստումները իրականացնելը, ու երբ որ դու հասկանում ես, որ քո ոչ պոտենցիալը, ոչ ունակությունները, ոչ մի բանը, ոչ ինչը չի ձգում, մեղմ ասած, այսպես ասած քաղաքական այսպես ուժգնության կամ քաղաքական ամրության 1%-ին անգամ, դու սկսում ես մեղադրել ուրիշներին, դա տխմարություն է, եթե դու եկել ես իշխանության, դու ես երկրի պատասխանատուն, երկրում տեղի ունեցող քաղաքական, իրավական, տնտեսական գործընթացների պատասխանատուն, դու երկրի ղեկավարությունն ես, եթե դու ասում ես, «Էս ի՞նչն է մեղավոր, լավ, բայց դու ի՞նչ ես արել»։ Բացի սուտ խոստումներ տալուց, կարմիր գծերը կհանենք, չհանեցին, հեսա մենք գալիս ենք գազը, ջուրը, հոսանքը ջրի գինա դառնում, վադապատի գին դառավ, մենակ ընդամենը անընդհատ ավելանում, անընդհատ ավելանում է։ Բայց ի՞նչ են իրանք արել, այսինքն իրենք այս օրերին բյուջեն է քննարկվում ազգային ժողովում, եւ Նիկոլ Փաշինյանն ասում է 800,000-ից մինչեւ 1 միլիոն աշխատավարձ են ստանալ ուսուցիչները։ Գիտեք, այդ բան կար հայտնի շատ, Դվինացի Ստուլիև, Վասյուկի Նովոյի, Վասյուկի ասում է, ասում է, գիտեք, այստեղ պետք է անցկացվի աշխարհի ամենաուժեղ չեմպիոնատը շախմատի, բոլոր երկրներից պետք է գան Վասյուկի, հիմա նույնս սա է, թե այտենց լավ կենաց, ես էլ կարամ ասեմ, կարամ այս բաժակը վերցնեմ, ասեմ, եկեք խմենք նրա կենացը, որ օրինակ մեկ ամսից Հայաստանում ապրող բոլոր բնակիչները, ողջ հայ ժողովուրդը ամսական ստանա 10 միլիոն դոլար աշխատավարձ, այտենց ասեմ, դնեմ, իսկ հիմա հարց, դու որպես իշխանություն, դու ոչ կենաց ասող ես, ոչ համադա ես, ոչ շախտվող ես, ոչ էլ ինչ-որ տենց ինչ-որ բան վարող ես, դու պետության պատասխանատու ես, որ պետք է ուղի խոսես քո ժողովրդի հետ, պետք է ներկայացնես ցուցանիշներ, պետք է գնաս բարեփոխումների, հիմա ցանկությամբ կներեք, ես էլ ուզում եմ ծովիցով Հայաստանը ունենամ, բայց այս ուսուցիչը լսելու է այս հայտարարությունը ու չգա նոյեմբերի 5-ի հայտարարության հանրահավաքին, որովհետև ուզում է ստանալ մոտիվ աշխատավարձ այդ ուսուցչի հետ իրականում եւ ցանկացածի հետ, այստեղ կա մի հատ հետաքրքիր նոնսենս, հա, նախ իշխանության սուտ խոստումները կարծում եմ, որ ժողովուրդը վաղուց արդեն հասկացել է, վաղուց հասկացել է, իհարկե կան մարդիկ, ովքեր որ հավատում են, բայց մեր մոտ ավելի շատ, եթե ուսումնասիրենք պատմությունը, հա, մեր երրորդ հանրապետության, ավելի շատ գեներացվում է ընդդեմ գործոնը, ոչ թե հանուն գործոնը, օրինակ ընդդեմ այսինչ բանի սա են կանում, ընդդեմ այսինչ նրա, ընդդեմ նրա սրան են կանում, օրինակ, հա, այսինքն մեր մոտ ատելության, բացասական էներգիայի ընդդեմ անելու գործոնն է ավելանում, ինչը ես նշած օրինակում այդ քայլը ձևախեղում է, մեր մոտ հանուն ինչ-որ բանի
Արցախյան պատերազմից հետո պատի չի կդարձել։ Իսկ այն ժամանակ մարդիկ գիտեին հա անկախության, հա Արցախի անվտանգության, անկախության ժողովրդի ինքնորոշման, այդ ամեն ինչը մարդկանց հասկան, դրանից հետո արդեն սկսեց այդ ատելության յաչեիկաները ողջ երկրով տարածվել։ Հիմա մենք ինչ ունենք այսօրվա դրությամբ։ Մենք այսօրվա դրությամբ ունենք այն, որ մենք որպես ընդդիմություն առաջին հերթին պետք է մարդկանց հետ լավ աշխատենք։ Ես կոմունակից եմ անգամ շատ խիստ, միգուցե ոմանց ոչ այնքան բարեհաճ, ոչ այնքան հաճելի ընդդիմության ֆիլտրացիայի, որպեսզի օրինակ, եթե X մարդը խոսում է, մենք ասենք, այս մարդը մեզ հետ կապ չունի, եթե մեկը հելու մարդկանց ասում է ժեղ, մարդկանց վիրավորում է, մենք ասենք, այս մարդը մեզ հետ կապ չունի, որովհետև մենք ժողովրդին ժեղ չենք համարում, մենք ժողովրդին սիրում ենք, մենք մեր պետությունն ենք սիրում ու ակնկալում ենք ժողովրդի աջակցությունը, բայց եթե ժողովրդի աջակցությունը չկա, մենք չպետք է փնտրենք մեղավորներ իշխանության մեջ, որքան է, այո, իրենք մանիպուլյացիան, մենք պետք է խնդիրը մեր մեջ փնտրենք։ Եթե մենք մեր մեջ այդ խնդրի չփնտրենք, Նիկոլ Փաշինյանը միջև կներ կյանքի վերջ իրա պաշտոնավարելու է։ Չգիտեմ այդ միջև քանի տարի կլինի, բայց ինքը հանգիստ կարա պաշտոնավարի կամ հետո փոխանցի օրինակ վարչության մեջ ամնաշատ ձայներ հավաքած երկրորդ անձին օրինակ Պապիկյանին կամ ցանկացած այլ անձի, այսինքն եթե ուզում ես հասնես հաջողության, առավազն այն մարդկանց, ովքեր որ գալիս են քո հետ, դու չպետք է նեղացնես, իսկ ովքեր որ չեն գալիս, դու պետք է հասկանաս, որ խնդիրը նաև քո մեջ է, այստեղ խնդիրը մենակ մանիպուլյացիան չի, եւ այդ շտկելուց հետո, հետեւություններ անելուց հետո, երբ որ դու արդեն տեսնես, որ այդ ինչ բանը շտկելուց հետո պայմանական 10 միավորով մարդկանց թիվը ավելացել է, 10 միավորով վստահություն ավելացել է, նոր դրանից հետո արդեն կարելի է ի վերջո հասկանալ, թե որ փուլում այս իշխանության ինչպես կարելի է հեռացնել։ Ալեն Սիմոնյանը հարց է տալիս, արդյոք պետք է Սերժ Սարգսյան շնորհակալություն հայտնել, որ 2018-ին չի կրակել ժողովրդի վրա։ Գիտեք, շատ մանիպուլատիվ արտահայտություն է իր կողմից, ինչ էլ բացատրեմ ինչու։ Նախ Ալեն Սիմոնյանը նախկին իշխանություններին շատ այլ հարցերում պետք է շնորհակալ լինի առհասարակ։ Իսկ ինչ վերաբերում է այն գործոնին, որ շնորհակալ է, ինքը շատ փոքր մարդ է, որ այդ թեմայից խոսի, շատ պարզ մի հատ բան կա։ Հանրապետության նախագահ, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը բազմիցս հայտարարել է, որ իր համար ժողովուրդը շատ թանկ է, իր համար մարդկան, ինքը չէ կարա մարդկանց իրեն սպաներ, ինչ պետք է անել, հրապարակի ժողովրդին սպաներ, ոչնչացներ, առանձին-առանձին հա Ալեն Սիմոնյաններին բռներ, ախր այս իշխանությունը ո՞նց է անում, օրինակ մի շատ լավ քաղաքագիտական, այսպես նոր տերմինոլոգիա կա, spin dictators եւ fair dictators։ Fair dictators-ը համարվում են այն դիկտատորները, ովքեր որ մասշտաբային, այսպես massայական, այսպես ջարդեն իրականացնում, սպանում են մարդկանց, խեղտում են, չգիտեմ, ցմա բանտարկում են, ու պայմանական 20-րդ դարի հիմնական դիկտատորները։ 21-րդ դարում ավելի շատ տեղեկատվական մանիպուլյացիայի դար է։ Ցավոք սրտի մենք պետք է ընդունենք, որ երրորդ հանրապետության անվտանգության համակարգը, որը ոչ թե առնչվում էր արտաքին թշնամու, այսպես սամանային տեսքով, այլ ներքին, իրականում թույլ էր։ Մենք դա պետք է ընդունենք, մենք պետք է ընդունենք, որ օրինակ Հայաստանում աղանդավորական խմբերը միջոցում շատ ակտիվ գործում են, եւ բնականաբար այդ խմբերը նույնպես քաղաքական նպատակներով են օգտագործում։ Մենք պետք է ընդունենք, որ Հայաստանում բազմաթիվ հասարակական կազմակերպություններ իրականում այլ ձևով են աշխատում, այն դեպքում, երբ որ ուղղակիորեն մեղմ ասած այդ կազմակերպությունները պետք է ժամանակին ֆիքսել կամ միգուցե դեմներ առնել, միգուցե այդտեղ էլ արդեն գալիս է համակարգի գերագնահատումից, այդ ամենը պետք է ընդունել, նաև պետք է ընդունել, որ եղել են սխալներ, սխալներից հետո հետևություն անել, իրականում շատ բան կա, որ պետք է ընդունել, շատ բան կա, որ պետք է փոխել, շատ բան էլ կա, որ ընդունել ենք։ Հիմա խնդիրը դրված է հետևյալ կերպ. ո՞նց իրավիճակը փոխել։ Նիկոլ Փաշինյանն, Ալեն Սիմոնյանը շատ հստակ մի բան ինքը չի, բնականաբար չի ասի։ Սերժ Սարգսյանը իհարկե պետք չի շնորհակալ լինել մարդկանց, այն ինչպես ասեն, չսպանելու համար, իրենց չսպանելու համար, որովհետև Սերժ Սարգսյանը դա ի սկզբանե չէր անի, ոչ էլ իրենց համար է դա արել։ Նա արել է պետության համար, արել է ժողովրդի համար, արել է նրա համար, որպեսզի վաղ ու մյուսօր մենք Արցախյան օրինակ նույն հարցում շատ այլ խնդիրների առաջ արտաքին դաշտից դրա առաջ չկանգնենք, դրա համար։ Իսկ այլ հարցը դա գործող իշխանությունը, իր իշխանությունը պահելու համար, ինչի է ընդունակ։ Այդ այդտեղ է շատ դուրս հարց առաջանալու։ Ի վերջո Հայաստանը, որը որ ժողովրդավարության բաստիոններ համարվում, բայց չգիտես թեխի Հայաստանի ժողովրդի մեջ, բնակչության մեջ ավելին են շատանում ոստիկանական խմբերը, ինչ որ ազգային գվարդիա են ուզում ստեղծեն իրենց սեփականը, ինչ որ այլ կառույցներ են ստեղծում, այդտեղ հաջորդ հարցն է առաջանում։ Իսկ մենք
այսպես ասենք, հանրապետականներս իշխանությունը առանց առնահեղության դրեցինք մի կողմ։ Իսկ դուք այդ եկանեք, այսքան ժողովուրդ է դուրս գալիս։ Պետությունն է վարի գնում։ Կանեք, իհարկե չեկանի։ Որտեւ եթե եղել է նախագահ, ով իր, այսպես ասած, իշխանությունից ավելի շատ բաններ կորցնել, այսինքն իր կյանքը, իր ամեն ինչը բան չէր, այդ իշխանությունով չէր ավարտվում, չէր սկսվում, չէր ավարտվում։ Ձեր կյանքը բա ինչով է սկսվում։ Ձեր կյանքը սկսվում ավարտվում է այդ իշխանությունով, որին դուք երկար տարիներ ձգտել եք, հիմա հասել եք ատամներով պահում եք։ Այդտեղ հաջորդ հարցն է, այս դուք, երբ որ կանգնեք օրհասական պահին, դուք ձեր իշխանությունը կզիջեք, թե ոչ։ Ես վստահ եմ, որ իրենք առանց լուրջ ցնցումների, ես չգիտեմ այդ ցնցումների, այսպես ասենք, աբյորտ գիտակ ինչ կլինի, բայց իրականում իրենք առանց ցնցումների այս տեղը չեն զիջի։ Բայց ժամանակին Նիկոլ Փաշինյան ասում էր, ժողովուրդը երբ ուզի դուրս են գալու։ Ժամանակին ասում էր, չգիտեմ, հին դուրը ձեր դուրն է, հետո մարդիկ սկսեցին ինչ-որ դուրը խփել, դեմ են ինձ մի 5-6 օր բերել կանգնածվեց։ Ժամանակին ասում էր, ազգային ժողովի դարպասները բաց են, ով երբ ուզի կարա մտնի, հետո դարպասներն են զոդեցին, որ դա տանկով էլ գաս ուզենաս խփես, չես կարա մտնես։ Ժամանակին ասում էր, գիտեք ինչ, ես բանո մետրոյով եմ կամ չգիտեմ, ոդկով եմ հետո, հիմա այնպեսի շարասյուն է իր հետևից գալիս, որ մի 10 րոպե շուտ մարդկանց տաներով են տես տան, ասում դուք մի կողմ գնա, ստեղով պետք է անցնի։ Ու տես մի հատ երկար շարասյուն ասում եւ հրաապարակի տոնացառուց ավելի բոյով, ասես որ նայենք լենքով, ավելի մեծ շարասյուն Նիկոլ Փաշինյանի անվտանգության։ Ժամանակին ասում էին լափում եք ավտոները, չգիտեմ, մեքենաները, դուք պատավատապետություն եք սարքի, հիմա երևի քաղաքի հալարկեսի իրաց պետական ավտոներն են, այնքան ավտո են առը, որ էլ ասելու չի, եւ իրաց տեղակալի մորկուրի տու տեղակալը նույնիսկ արդեն ավտո ունի։ Ի վերջո ժողովրդի ինչ քանակ պիտի հավաքվի նույն նոյեմբերի 5-ի հանրավակին, որ ասենք եղանակ փոխող է ու կարող է ինչ տեսեք, նոյեմբերի 5-ի հանրավակը շատ ճիշտ է պետք հասկանալ, ճիշտ է պետք ընկալել։ Նախ իհարկե մենք հասկանում ենք աշխարհում ժողովրդավարության դիրքերի զիջումը, հա ժողով, բայց այստեղ կա մի հատ գործոն, կա ժողովրդավարության դիրքի զիջում ու կա ժողովուրդ, դրանք կարող են մի փոքր այսպես հակասական մնալ, բայց դրանք իրար հետ երբեմն կարող են չխաչվեն, այսինքն արտաքին աշխարհը նույնիսկ, հա, որքան էլ էս ամբողջաշարների հետ բանակցի, ինքը չի կարող հաշվի չնստել ժողովրդի տրամադրությունների հետ։ Արցախում եղավ մեծ ցույց, որը որ ահռելի մեծ արձագանքների բերեց։ Արցախում եղավ ցույց, որի հետևանքով բազմաթիվ հակառուսական դրամատուրգ ունեցողներ իրենց գրանտերը, իրենց քաղաքական, այսպես ասած, նեղնյութական ամբիցիաները ավելի բարձր դասեցին, քան արցախցիներին, դրա համար սկսեցին շատ վատ ձևով արտահայտվել իրենց մասին։ Որոշ ԿՊ-յականներ շատ լկտի պահված ցուցաբերեցին այդ առումով, իսկ բուն ԿՊ-ն ընդհանրապես չանդրադարձավ այդ ցույցին։ Հիմա Հայաստանում նոյեմբերի 9-ին սպասվող մեր 5-ին սպասվող մեր ուրեմն այս հանրավակը ունի շատ կարևոր մեսիջ։ Մեր յուրաքանչյուր քաղաքացու առկայությունը այդտեղ շատ կարևոր է եւ նաեւ առիթից օգտվելու է ցանկանում դիմել մեր հայրենակիցներին, մեր ընկերներին, մեր քույրերին, եղբայրներին, որպեսզի ամսի 5-ին ժամը 3-ին իրենք գան Ֆրանսիա հրապարակ։ Նպատակը ցույցի շատ պետք է հարցի, շատ պետք է ճիշտ ֆիքսը, որպեսզի ողջ աշխարհը, միջազգային հանրությունը, տարբեր խաղացողները ֆիքսեն հետեւյալը, որ Հայաստանը դա ֆուտբոլի գնդակ չի, որ ում ոնց հարմար լինի, ինքը տշկի կամ ստեղ կամ ընդեղ կամ տշի փորձի իր շահերից ելնելով գոլ անի։ Այլ հարցա, որ այդ գնդակի, այսպես գախամացում նստածը ամբողջաշար մեկն է, ում ոնց ուզեն, այսպես ասած, տշում են, մենք այս օրինել ենք դրա ականատեսը լինում։ Իհարկե դա շատ տհաճ է, ինչքան մենք չընդունենք այս իշխանության, ինչքան զզվենք այս իշխանությունից, ինչքան համարենք ապաշնոր դավաճան վատը, բայց առնվազն քո պետությունը այս պահին ինքը ներկայում տհաճ է այդ ամեն ինչը, շատ զզվելի է այդ ամեն ինչը տեսնել, իհարկե դրան դու լավ չես կարող քեզ զգալ։ Մենք ուզում ենք արտաքին աշխարհին ցույց տալ, որ Հայաստանում ժողովուրդը պարտության կոնֆորմիզմի մեջ չի, պարտության հարմարվողականության մեջ չի, եւ եթե իշխանությունը, որը այս պահին դերևս, հա, այս պահին գխավորում է Հայաստանի հանրապետությունը, ունի մի օրակարգ, որը ոչ ընդունելի չէ հայ ժողովրդի կամ Արցախի ժողովրդի համար, այդ օրակարգը կյանքի չի կոչվելու, իսկ դրա լավագույն ցուցիչներից մեկը ամսի 5-ին առավելագույն թիվ ապահովելն է։ Այդ հանրավակ կոնկրետ իմ համար ունի շատ խորհրդանշական բնույթ, այսինքն պետք չի այդ հանրավակին սպասել, որ հենց հանրավակը մեկնարկեց, մի ժամ հետո իշխանապետություն անել, եկեք մարդկանց հետ շատ ուղիղ խոսենք, բայց տվյալ հանրավակը արտաքին աշխարհին ունի շատ լուրջ մեսիջ տալու, եւ
մեր քաղաքացիներին ես անկեղծ կոչում անում, անկախ նրանից ով ինչպես է վերաբերվում տարբեր քաղաքական ուժերին, տարբեր անձերին, դա ունի շատ հստակ խորհրդանշական բնույթ եւ ես հույս ունեմ, որ այն նպատակը, որը որ կամսի 5-ի համար արտաքին աշխարհին ցույց տալ, որ հայ ժողովուրդը չի պատրաստվում հարմարվել այս իրավիճակին եւ գնդակ չի, որ ոնց ուզենաս տշես, այդ նպատակը մենք կարողանանք իրականացնել։ Բայց տեսեք, կատարածված կարծիք, որ հա, գանք, քայլենք, հեռախոսի լույսերը վառենք, գնանք տներով։ Տեսեք, ամսի 5-ի մասով հենց դրա համար կոնկրետ մենք նշեցինք, թե ինչ նպատակ ունի։ Ես իհարկե հասկանում եմ, որ կան օբյեկտիվ քննադատություններ դես, ինչի ասենց, ինչի այնպես, դա օբյեկտիվ քննադատությունն է, պետք է մարդկանց հասկանան, իհարկե կան խմբեր, որոնք որ պայմանական, եթե մի շաբաթ հետո հեղափոխություններ ասելու են, դեխի օրինակ 3 օրում դա չի կարելի, ասենք այդ խմբերը հստական։ Բայց այդ 3 այդ հատուկ կենդ խմբերը մեջ, այսպես ասենք, տեսադաշտում չեն, իրենք առանձին օրակարգ ունեն, ուրիշ տեղից այսպես տրվող օրակարգ ունեն, դա իրենց անձնական խնդիրն է, մեր խնդիրը մեր ժողովուրդն է։ Եվ իհարկե այստեղ հասկանում ենք, որ կա օբյեկտիվ քննադատություն, որից հենց դրա համար նշեցի, պետք է հետևություն անել, պետք է հասկանալ, որ ինչ մարդիկ ինչից են դժգոհ, որտեղ ինչ պետք է խոսալ, որտեղ ինչ պետք չի խոսալ, ինչ գործողություններ են պետք անել, հասկանեք, հեղափոխություն կոչված, իշխանափոխություն, ասենք ինչ ասենք, հա, այդ մեկ օրում չի արվում, իհարկե ոչ մեկ չի ասում, որ պետք է այսպես կոմֆորտ զոնայում նստել, ասել դե եթե չի ստացվում, ոչինչ, մի հատ եմ ձեզ փորձենք, չէ, անթադ ժողովուրդ ինչ-որ մի որոշակի հիասթափություն ապրում է, դա բնական, անգամ ամենահավատացող մարդիկ, ովքեր որ պայքարում են առավոտից 3 օր կողքին են, իրենց մեջ կա ինչ-որ, բայց ինչ-որ բան կոտրվի, բայց մենք պետք է չպայքարենք, մենք պետք է հասկանանք, որ մենք այլընտրանք ուղղակի չունենք, մենք այլընտրանք ուղղակի, այսպես ասած, քաղաքական զենքերը վայր դնելն է, ասել դե գիտեք, ժողովուրդ, այս իշխանությունն է, այտենց նստեք տանը, ոչ որ հասկանանք ինչա լինում, ոչ որ օրինակ, չգիտեմ, Թուրքիան այտենց իր ռազմավարությունը կյանքի կոչի, իր նպատակները կյանքի կոչի, Ադրբեջանը կյանքի կոչի, մի օր այտենց դուրը բացեք, տեսնեք, չգիտեմ, ձեր դեմը Թուրք կամ ադրբեջանցիական։ Սեղանին դրված է երկու տարբերակ, հա, այդ Վաշինգտոնյան արևմտյան տարբերակը, մեկ էլ ռուսական տարբերակը, որ ասում է հարցը թողենք, այսպես ասած, ապագային։ Ի վերջո ընդդիմությունը ինչ է ուզում, որն է իր տեսլական, որտեղ Արցախը շատ հստակ ասաց, հա, արդյոք այդ հստակությունը դինելու է նաև հայաստանյան ընդդիմադիր դաշտում։ Տեսեք, խնդիրը առաջինը հերթին այն է, մենք պետք չէ հասկանանք, թե իրական ինչ թղթեր են դրված սեղանին։ Կարծիքներ են հնչում, մեկ ասում է այսա լավ, մեկ ասում է այնա լավ, մեկ ասում է այսինչ թղթում ամրագրված է այսինչ կետը, մյուս ասում է չէ, այս մի թղթում այս կետը չկա։ Դրա համար մենք ոչ թե ասում ենք, գիտեք, մեզ համար ականջահաճույքը Վաշինգտոնյանը կամ ռուսականը, մենք ասում ենք մի հատ պարզ իրողություն, մենք ասում ենք, որ մեզ համար կարևոր է, որ Արցախի ժողովրդի ինքնորոշումը չոչնչացվի, Արցախը չլինի Ադրբեջանի կազմում, թե դա որ թղթով ամրագրված կլինի, թե դա ամրագրված չի լինի, որը պետք է ամրագրվի, թե այդ թուղթը առհասարակ չի ստորագրվի, հիմա քննարկում է գնում, բայց կարա օրինակ դա տարիներ տևի կամ այլ process գնա։ Մեր հստակ տեսակետը հետևյալն է, որ Արցախը երբեք չի կարող ունենալ Ադրբեջանի կազմում, ու Արցախի ժողովուրդը ունի ինքնորոշման իրավունք, դա ամենակարևոր կետն է, դա կլինի որ փաստաթղթում լինի UCC, արևմուտքի, արևելքի կամ ցանկացած այլ տեղի, դա իական չի, իականը օրակարգն է։ Քաղաքացին ասում է, ով էլ գա մնալու այդ թղթերի տակ, բան չի փոխվելու։ Գիտեք, 2018 թվականին երբ եկավ Նիկոլ Փաշինյանի իշխանության, շատ այլ օրակարգեր էր, շատ այլ իրավիճակ էր, 16 թվականի պատերազմից հետո մենք ունենք Կազանիում, Սանկտպետերբուրգում շատ այլ, լրիվ այլ փաստաթղթեր, մենք ունենք շատ լավ դիրքեր։ Բացի դրանից մենք պետք է հասկանանք, որ մենակ մեր մոտ չի, որ քաղաքական օրակարգը կամ, այսպես ասենք, հա, ժամային գոտին են շարունակվում օրեր անցնում, հաջորդ տարի Թուրքիայում ընտրություններ են, այս պահին որքանով որ ես տեղյակ եմ, Թուրքիայի ընդդիմության այսպես ուժերը միացել են ու մեկ բրոնզ կեն դարել, ու կա տեսական հնարավորություն, որ Էրդողանը կփոխվի։ Հիմա ես չեմ ուզում Հայաստանի պայծառ ապագան պլանավորեմ, այսինքն այնպես պայմանավորեմ Էրդողանի հեռանալով կամ օրինակ Ադրբեջանում ինչ-որ խժդժությունների հետևանքով, չէ, բնական է, որ դրա վրա հույս դնել դա քաղաքական ինքնասպանություն է, բայց ես ուզում եմ, որպեսզի մարդիկ հասկանան, որ իրենք շատ բան, այսինքն դու չես կարող բարեկամություն անել մի պետության հետ, որը վերջի տարիներին իր ռազմավարությունը փոխել է, իսկ Թուրքիան օրինակ այդպեսին է։ Եթե ժամանակին Թուրքիայում գործում էր զրո խնդիր հարևանների հետ, հա, այդ սկզբում այնտեղ չի գործում, այն Թուրքիան ռազմականացված պետություն է։ Հիմա դու ինչ ես պատրաստում անես, քո
քո համար պետքա Թուրքիան բացառություն անի, հանդեմ այդ պատմությունը նայ, թե որքանով է Հայաստանի այդ փոքր մեր պետությունը իրականում, հա, շատ-շատ այդպես նման Թուրքիայպես մեծ պետությունների կոկորդին, այս ոսկորիպես կանգնած է, որովհետև իրենց ուզած ցարագի այդ այսպես ասած միացումը եւ չեն կարող իրականացնել։ Իրանք ձգտելու են դա իրականացնել։ Դա կլինի կեղծ խաղաղասիրական օրակարգով, դա կլինի այդ իրանք ձգտելու են դա իրականացնել, բայց մի իշխանություն, որը իզմեր չունի, մի իշխանություն, որը ինքը իր մեջ չի կողմնաշկի, այդ վտանգին չի կարա դիմագրավի, հասկանում եք։ Մենք այնպես առավելևս հիմա, երբ որ աշխարհը փոխվում է, աշխարհակարգը իրոք փոխվում է, այս իրավիճակում կներեք, ոնց որ կապիկի ձեռը ավտոմատ տաս, ասես դե չգիտեմ, համ ինձ պաշտպանի, համ թշնամուն կրակի, դու ոչ չգիտես ինքը ինչ կանի, կարա ինքը իրան խփի, կարա ֆռա քեզ խփի, կարա ուղղակի զենքը գցի քաշի իրա, թշնամին գա քեզ կրակի սպանի, ոչնչացնի։ Այ այտենց խորակարքա մեր մոտ։ Դա դաժան է, շատ վատ է, մենք իրոք շատ ծանր ժամանակներ ենք ապրում, ուղղակի է զարմանում, միջև հիմա ոնց ենք մենք ուղղակի այսպես ասեմ, հա, առասել ոնց չեն գժվել։ Շատ անկեղծ ասում, ոնց չեն գժվել այս իրողությունից, այս իրականությունից, որը կա։ Երևի մի 4 տարի առաջ միջև այս ապրիլյան դեպքերը, հա, իրենց իշխանապողցեն, եթե որևիցե մեկին ենք հիմա պատմենք այս ամեն ինչի մասին, ես կասեմ, խնդրում եմ, հիմա զանգի գժանոց, այս մարդկան ստարեք։ Կամ ուղղակի կասեն, դու ինչ ես ասում, ով կհավատար, որ այսօր մենք այս օրի կլինենք։ Բայց տպավորությունն է, որ դեռ վերջը չէ, որովհետև իշխանությունը շատ արխային իրաթորների նստած է, Ավինյանն էլ տոնածառ է դնում հրապարակում։ Այդ առումով այդ լավ օրինակ կա։ Երկու ընկեր հանդիպում են, ասում են, հիշում ես կես տարի առաջ, որ ասում եք կյանքումը սև գիծ է, էսա սպիտակ գիծը, գալ ասում է, հա, ասում է, փաստորեն նեղ սպիտակներ։ Հիմա նույնը հիմա է, ես ասում եմ, որքան էս իշխանությունները մնան, այնքան Հայաստանի Հանրապետության միջը կավելի է վատանալու։ Եթե մարդիկ մտածում են, որ նոյեմբերի 9-ից հետո վերջ, դե հիմա ոչինչ, Ղարաբաղի հետ հատվածը տվեցինք, հանգիստ կապրենք, արդյունքում Գորիս կապանը վեկալան, Սևլիջը վեկալան, Ջերմուկի որոշ հատվածը վեկալան, լիքը զոհեր ունենք, լիքը վիրավորներ ունենք, լիքը գերիներ ունենք, տնտեսությունը գահավիժում է, շարքով էս կարող շարունակենք։ Հիմա այնի նույնքը պատկերն է, հիմա էլ ենք ասում, ժողովուրդ է ավելի վատանելու, ոչ թե մենք կռում ենք, հա, ոնց որ ասում են, արդեք մարդիկ կան ասում են, արդեք այս ընդդիմությունը կռած է եղավ, այլ կռալու հարց չի լուծվում, հա, եթե այնտեղ իշխանությունը ինքն է դրա պատասխանատուն, ինքն է դրա, այսպես ասես, եւ պատասխանատուն, եւ մեղավորը ցանկացած գործընթացի։ Հիմա եթե այս իշխանությունը 4 տարի է այս ձևը կառավարում, ոհանդա դեպի վատն է գնում, մենք լավ ոնց կարանք ինչ որ բան սպասենք։ Եթե մի ֆուտբոլիստ, հա, ֆուտբոլի օրինակով վերեմ, աշխարհի խաղերն եմ մոտենում, այդ օրինակը շատ ակտուալ ավելի։ Անդադ վատ է խաղում, կամ մարզիչ, մարզի օրինակը ավելի տենց ակտուալ կնի։ Եթե մի մարզիչ որ ակումբեթում ձախողվում է, այդ ակումբը չգիտեմ, թոփում է լինում, հանգարցակի դուրս մնալու ճանապարհին ալում կամ դուրս ավանում, դու այդ մարզչին ինչ որտեղ կվստահես։ Առավելևս մի թեժ առաջնությունում, որտեղ որ շուրջ բոլոր ուր նայում ես, տենց թոփ ակումբներ են, որոնց ախորժակը կո նկատ շատ մեծ է, ովքեր հա ուզում են քեզ քաղաքական գոլեր խփեն։ Բարձր չէ՞ չես չես վստահի։ Հիմա նույնը այս դեպքում է, մենք այս իշխանությունից ինչ սպասելիք ունենանք, եթե իրանք անդադ պարտվում են։ Պարտվողի չես կարող հաղթանակ կորզես, եթե ինքը անդադ պարտվում է, ու դա արդեն դա էլ է բնավորության, իր ապելակերպի, իր օրակարգի մաս։ Սա է ողջ իրողությունը։ Ընդդիմության կողմնակիցներն էլ ասում են, ասեք, երբեք հերացնելու ի վերջո։ Մենք ու այսպես ասած հույս ենք կապել, ընտրել ենք այս խորհրդարանական ընդդիմությանը, դե հերացրեք։ Ասեմ ձեզ, մենք պետք է հասկանանք, որ Հայաստանն իրականում պետք է ինստիտուցիոնալ ընդդիմություն։ Դա ուղղակի խոսքեր չեն, դա իրողություն է, այսինքն ինչ որտեղ, այսպես օրինակ վերենք, հա, ցանցային ընդդիմություն։ Պայմանական կա X թիմ, կան X թիմեր։ Իրենք միանում են։ Կան մարդիկ, ովքեր որ մեկ աջակցում է, մի թիմին մեկը, մյուս թիմին մեկը, մեկ այլ թիմին։ Իրենք ցանց են կազմում, մեկ ցանց, մեկ գաղափարով, այսինքն ու գաղափարը այստեղ մենակ Նիկոլ Փաշինյանին հերացնելը չի, կուսակցության գաղափարը չպետք է կամ Դաշինքի կամ ուժի գաղափարը լինի մեկ անձի հերացումը, այսինքն պետք է բացատրես, թե դու ինչ օրակարգ ունես, ինչ օրակարգի դեմ ես, այսինքն դա էլ է լուրջ process, դա էլ է լուրջ տեղեկատվական գրողների տեղեկատվական լուրջ քարոշության լուրջ գործընթաց, դրանից հետո հավաքես համակիրներ, հավաքեցի ու ցանցային ձևով արդեն ողջ պետությունով արդեն այդ գործընթացը շարունակվում է։ Պետք է հասկանալ, որ դա մի օրվա խնդիր չի, դա մի շաբաթվա խնդիր չի։ Ինձ մնար կներեք, ես շատ ցանկանում, որպեսզի հենց այսօր այս ամեն ինչը կյանքի կոչվեր, բայց կան իրողություններ, որոնք որ մենք ունենք, որոնք որտեղ որ այո, մենք սխալվել ենք, մենք բաց թողումներ ունենք, ստեղ մի բան են չի, ես ասում եմ, այնտեղ մի բան են չի, դրանից պետք է հետևություն անել։ Մենք առնվազն մի բան ինչ կարող ենք խոստանալ, հա, յուրաքանչյուրս, դա այնա, որ մենք մեր քաղաքական զենքերը, մեր պայքարը վայր չենք դնելու։ Դա առնվազն այն նվազագույն խոստումն է, որ մենք կարող ենք տալ։ Իսկ մնացածի դեպքում
մեզանից ոչ մեկ, ոչ, այսպես ասենք, ոչ գիսաստվածա, ոչ էլ բան։ Յուրաքանչյուրս պետք է մեկը մյուսից օգնի։ Եթե շարքային քաղաքացին մտածում է, որ որից է քաղաքական գործիչ օմի գուցե եթերում շատ աերևում կամ մեկը շատ է խոսում, ինքն է այդ հարցը լուծել, չէ՞ դու պետք է այդ մարդուն օգնես։ Այ հենց այդտեղ մենք կդառնանք պետություն, երբ որ մեկը մյուսից օգնենք, ու դա ոչ կենացա, ոչ պաթետիկ ինչ-որ տեքստ է, դա ուղեղների գեներացման, դա հնարավորությունների գեներացման, ռեսուրսների գեներացման մի հատ, ոնց ասեմ, գաղափարը, ու այդ գաղափարը հենց կյանքի կոչվեց, մենք այդ ժամանակ առնվազն կկարողանանք դիմագրավել մարտահրավերներին։ Ես չեմ ասում մենք կդառնանք ծովիցով Հայաստան, Աստված տա մի օր տենց ինչ-որ մի ժամանակ հետո տենց բան լինի, բայց առնվազն դիմադրության, դիմագրավման, պրոցեսների կանխարգելման տեսանկյունից մենք կկարողանանք ինչ-որ մի բանի հասնենք։ Առնվազն այդ մի հարցը դա կլուծի։ Ես վստահ եմ այդ ամենը։ Շնորհակալ եմ հետաքրքրությամբ։ Ես եմ շնորհակալ։